Մի քանի ամիս է 21-ամյա Լիաննան չի տեսել 2 տարեկան որդուների կին։ Մի հատ մամա չեն տալիս ասել, որ կոնե տենց ես ուրախանա։ 2016 թվականի ապրիլի 29-ին 18-ամյա Լիաննան կնության գնաց Լևոնին և Լոռու մարզի Կատնախփյուր համայնքից տեղափոխվեց Ռուսաստանի Դաշնություն։ Թվում էր, թե ամեն ինչ լավ է, սակայն երեխայի Էրիկի լույս աշխարհ գալուց հետո հարս սկեսուր հարաբերությունները լարվեցին։ Լսում եմ, որ իր մայրը իր տղին ստիպում, ասում է, որ ճիշտը պարկածն է, պիտի տայր դրան պարկածնել հիվանդանոց։ Լիաննայի նյարդային անկառավարելի վիճակը հանգեցրեց առողջական որոշակի խնդիրների։ Ամիսներ առաջ թողնելով 2 տարեկան Էրիկին մոր ծաղկանուշի խնամքին, Լևոնը Լիաննային բերեց հետ Կատնախփյուր գյուղ ու կրկին վերադարձավ Ռուսաստանի Դաշնություն։ Ինձ համոզեց ասա, որ ես երեխային քեզանի չեմ խլի, չեմ կտրի, աղջիկ ջան։ Լևոն, Լիաննա, Էրիկ ընտանիք չդարձած երյակի անորոշ կարգավիճակը երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում, հեռու հեռվում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ու դրանից տենց սկսեցինք վիճել, վիճել, ու ես ուշակնաց եղա, ամուսնու զանգեց գործի տեղից, կանչեց տուն, թե արի կնիկը լավ չի զգում իրան։ Եկավ ամուսինս տուն, եկավ տուն, ու ես վատացա ընգը, վատանալուց հետո ամուսինս ինձ ուշքի բերեց, ես արդեն ագրեսիվ վիճակի մեջ էի, ուզում էի տնից դուրս գայ, մենակ մնայ, անընդհատ լացում էի, չէի ուզում է տանը մնայի ես։ Այսինքն մենակություն էիք ուզում, պարզապես։ Ուզում էի մենակ մնալ։ Լավ, իրավիճակը ինչպես, ինչքան ժամանակ շարունակվեց այս կերպ։ Դա ընդամենը մի օր տևեց տենց։ Իսկ ինչ տեղի ունեցավ, որ ձեր ամուսինը համոզեց ձեզ, որ գաք այստեղ և հիմա մենք են վիճակում ենք, որում ենք, այսինքն ձեզանից կտրել են երեխային, թույլ չեն տալի շփվել, դուք Հայաստանում եք, նա Ռուսաստանի Դաշնությունում է։ Ես որ վատանում էի, տենց արակարակ էր էլի իմ մոտ, վատանում էի, մամայիս կանչեցին Ռուսաստան։ Ինչ վիճակում գտաք նրան։ Լիաննային տեսա շատ թույլ, գունատ, նիհարած, խոսելուց իր խոսքերը շաղվում էին, չէր հասկացվում խոսքերը, իրան տեսա տենց շատ վատ վիճակում։ Իսկ այդ ընթացքում չէիք շփվում աղջկա հետ, այսինքն գիտեիք, որ վատ է, ինչ որ խնդիրներ ունի։ Չէ, չեմ իմացել, ոչ մի անգամ իմ աղջիկը չի ասել, որ ես հիվանդ եմ կամ խնդիրներ ունեմ, չեմ իմացել։ Գնացի իրան տեսա։ Իսկ ձեզ կանչեցին, ինչ պատճառաբանեցին, որ հրավիրեցին Ռուսաստան։ Պատճառաբանեցին ասելով բժիշկներն ասել են հարազատների կարոտից, ծննդաբերությունից, ստրես ա տալիս։ Այսինքն արդեն տեղեկացրել են, որ ձեր աղջիկը խնդիր ունի։ Այո, ասել են հարազատի ջերմության կարիք ունի, բժիշկներն են ասել։ Այդ բժիշկը, որ ասել է հարազատի ջերմության կարիք ունի, ամենայն հավանականությամբ հոգեթերապևտ է եղել կամ նյարդաբան, արդյոք աղջկան չի տվել հոգեմետ դեղեր, դուք այդ բժիշկի կողմից նշանակած դեղեր խմել եք, Լիաննա ջան։ Այո, խմել եմ։ Ահա, այսինքն այդ խոսքի շաղվածությունը, այդ ամեն ինչը կարող է պայմանավորված լինել հոգեմետ դեղերի հետ։ Այո, տիկին։ Որտեվ աղջիկը ագրեսիա է ունեցել, կներեք։ Բացարձակապես ճիշտ եք ասում, որովհետև ինքը ստացել է լուրջ հոգեմետ դեղեր, հակադեպրեսանտներ, ստացել են նեյրոլեպտիկներ, և ես չեմ կարծում, որ որևէ նևրոպաթոլոգ կամ որևէ հոգեբուժ ունի այդ իրավունքը առանց խորը զնման, առանց լուրջ դիագնոզի նշանակել այդ կարգի դեղորայք։ Լիաննային բերեց Հայաստան, հաջորդ օրը տարավ հոգեբուժի մոտ, ես իրանց հետ եմ եղել, տարավ հոգեբուժի մոտ, ասեց վերցրեք, պարկացրեք հիվանդանոց, հոգեբուժը նայեց Լիաննային, ասեց, վայ, ինչի համար, ինչ ա եղել ես երեխում, որ պարկացնենք հիվանդանոց, ասեց իրան լավ չի զգում, հա, ասեց էլի լավ չի զգում, բայց ինչ ա եղել, որ պարկացնենք հիվանդանոց, ես տեղ հիվանդանոցային հիվանդ չեմ տեսնում, ինքը ասեց, թե ստրես ճիշտ եմ հասկանում, ամուսինը պնդում էր, որ պարկացնեիք հիվանդանոց, տեղի բժիշկները հրաժարվում էին դանել, որովհետև դրա համար հիմք չէին տեսնում։ Այո, ասեց ստրես ա տարել, ասեց ոչինչ, դեղորայք կնշանակենք, կխմի մի որոշ ժամանակ կարգավորվի։ Իսկ ձեզ ինչպես էր Լևոնը բացատրում, դա ինչու դա Ռուսաստանի Դաշնությունում չեն արել, ինչի է բերել Հայաստան, ինչու է վերադարձնում աղջկան էստեղ։ Բերել աստեղ Հայաստան, որ ես իրան մոտիկ եղնեմ դրա համար։ Այսինքն ձեր հույսով էր թողում աղջկան գնալու։ Ես չիմացա, տենց էլ չիմացա, իրան չպարկացրին հիվանդանոց, ինքը հետ։ Բայց նախնական զրույցում դուք ուրիշ վարկած եք առաջ բերել։ Ասեմ, հիմա ասեմ,
Մենք հոգեբուժի մոտից դուրս եկանք, հոգեբուժը դեղորայք նշանակեց։ Դուրս եկանք, գնաց, որ դուրս եկանք, հոգեբուժն ասեց, երեխուն ինչու եք ձեռից վերցրել, իրա մի ցանկությունը կատարել եք, բերել եք իրան Հայաստան, իրա երեխուն իրա ձեռից վերցրել եք, ինքը պետք է իրա երեխու հետ լավանար, ոչ թե առանց երեխայի։ Ամուսնու սրտին դուրս չեկա, որ դուրս եկանք, ինքը ասեց, որ այս բժիշկը լավ բժիշկ չի, տանելու եմ ուրիշ բժշկի մոտ։ Իսկ դուք չասացիք մանր երիտասարդ, ով ես դու, որ որոշես ինչ պետք է լինի մոր երեխայի և հատկապես բժիշկների ճակատագրի հետ։ Մենք ականատեսը եղանք արդեն առօրյայի, թե ինչպես է Լիաննան փորձում շփվել Լևոնի հետ ընդհանուր եզրեր գտնելու համար։ Ահա այսպիսին է նրանց առօրյա շփումը։ Լավ, բարև։ Հա, բարև։ Տղես, ո՞նց է։ Դու գիտես, որ ես իրան շատ եմ կարոտում։ Գիտեմ։ Բա հիմա ո՞նց ենք անում։ Դու ես բերում երեխին, թե ես կամ։ Ոչ, դու արի, որ չէ ես բերեմ։ Բայց խի։ Լիաննա, տանը կրնեմ, կզանգես, կտենաս, ցույց կտամ կիմանաս։ Չէ, ես ուզում եմ իմանամ, պատճառն ինձ ասա։ Ես Հիվան չեմ, ես նորմալ մարդ եմ, ես իմ երեխին եմ ուզում, ուրեմն ես եմ գալիս իմ երեխ հետևից, հասկացի, ես մայր եմ, դու չես հասկանում, ես իմ երեխին կարոտում եմ։ Ես չեմ ուզում ամի վիճեմ կարգնանա, ես երեխում պահելու եմ ես Լիաննան։ Շաշվաներ, ուզում էի հասկանամ խլելը ոնց ալնում, ինքը ասում է ոչ մեկ չի խլել, բայց ասում է ոչ դու ես տենալու երեխան, ոչ դու ես գալու։ Չգիտեմ, իրավաբանական տերմին կա, այդպեսի խլել։ Ովքեր ուղեղ չունեն, բայց որ երկու պետությունն էլ տեղում չեն, այ այստեղ է գալիս խնդիրը, որ բազմաթիվ, եթե նորմալ երկրում լինենք իրավական, դա կլիներ երեխայի առևանգում կամ էլ ավելի վատ, ծնողին բռնի ուժով երեխայից հեռու։Բայց թույլ տվեք, նախ ես որպես մասնագետ եւ վստահ եմ մյուս մասնագետները, հայտնում եմ իմ պատրաստակամությունը օգնելու ձեզ ձեր առողջական վիճակը բարելավելու առումով։ Նույն վիճակում հայտնվում է հայրը, մեկ էլ հոր իրավունքներն ավոտարում, ոնց է այսօր մենք գտնում ենք։ Դրա համար եմ ես ասում, ժողով, երեխայի դեպքում դա այդպես չէ, մանկահասակ, ով ասել ձեզ, ցույց տվեք իրավական մի հատ նորմ ներեգություն։ Ահա, իհարկե կան այդ նորմերը, որտեղ մանկահասակ մատնանշեք, մենակ մարդկանց աչքերին լավամար դառնալու, ունի մոր բացարձակ խնամքի կարիք, ավելին, դա հաստատված է նաև առողջապահական կազմակերպությունների, այսօր դիմել են դատարան, ես դիմում եմ դատարան, ժողովուրդ, ես էս ամեն ինչն ասում եմ նրա համար, որ դուք չսխալվեք, իրավական առումով խնդիր չունենաք։ Մենք պատրաստ կլինենք ձեզ երկուսիդ փնտրելու նույն ճանապարհը, հնարավոր բոլոր ուղիները իրավական հարթության մեջ ցիվիլ լուծելու այս վեճը։ Այդպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս, այսօր առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։